Քնչական կոմիտեն բացահայտել է վերնիսաժի մոտ տեղի ունեցած սպանությունը, պարզել թե ովքեր են ենթադրյալ հանցագործություն կատարած անձիկ եւ որտեղից են սպանություն կատարելու նպատակով ձեռք բերել ավտոմեքենա։ Սպանության մեջ մեղադրվող Ռաֆիկ Խաչատրյանի, Ալբերտ Բլբուլյանի եւ Արմեն Կարադավիդովի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Ապօրինի կերպով ձեռք են բերել ինքնաձիգ եւ ատրճանակներ, որից հետո տեղեկանալով նրանց այդ օրվա շարժի մասին վարձակալել են ավտոմեքենա, ապա դրանակալել են ուրեմն Հյուրանոցային համալերի մոտ, որից հետո տեղեկանալով նրանց կողմից ուրեմն Հյուրանոցային համալերից դուրս գալու մասին եւ տեսնելով դա, դուրս են եկել ավտոմեքենայից եւ կրակահերթ արձակել Վահագն Աբգարյանի ենան ուղեկցող անձանց ուղությամբ։ Մոսինյանն ու Աբգարյանը եղել են ընկերներ, այդ օրը հյուրանոցից միասին են դուրս եկել։ Մոսինյանը տեղում մահացել է, իսկ Վահագն Աբգարյանը վնասվածքներով տեղափոխվել հիվանդանոց։ Քննության են վերցվել դեպքի վայրի բոլոր տեսանկարահանող սարքերի տեսագրությունները։ Քննության շահերից ելնելով սպանության վարկածների մանրամասներ այս պահին չեն հրապարակվում։ Նախաքննության ընթացքում քննության առնվում տարբեր վարկածներ, այդ ուղղությամբ միջոցառումները շարունակվում են անհրաժեշտության դեպքում սահմանված կարգով կտեղեկացվի հասարակությանը։ Լրատվամիջոցները տեղի ունեցածը որակել են երկու կլանի բախում։ Դարձյալ ըստ լրատվամիջոցների վերնիսաժի կրակոցների գործով անցնող անձիկ կապ ունեն Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ։ ԹՐԹՄ-ի հետ զրույցում մարզպետը մեկնաբանել է լուրը։ Ալավերդին փոքր համայնք է եւ այո, ճանաչում եմ Գագիկը եւ Վահագնը մեր թաղից են։ Վերջերս իրեն գնացել են Երևան, ես էլ արդեն 6 տարի է շաբաթը 2 օր եմ Ալավերդիում լինում։ Երբեք այդ շփումը կապը չի եղել։ Երևանի կենտրոնում 3 հնչած կրակոցներին առադարձել են կուսակցական գործիչները։ Էդուարդ Շարմազանովի խոսքով այս իրադարձությունները անհանգստացնող են եւ իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում։ Հիշող կուսակցությանը ցանկացած օինախախտում, այդ թվում նաեւ սպանություն անհանգստացնում է, դա մտահոգի չէ։ Վահրամ Բաղդասարյանը նկատել է, որ որևէ երկիր չի կարող խուսափել նման դեպքերից։ Որևէ պետություն երաշխավորված չէ նման դեպքերից։ Իսկ ինչ մնում է հետագա գործընթացներին, իրավապահ մարմինները պետք է աջակցություն լինեն, բացահայտեն նմանատիպ փորձերը և կանխարգելիչ գործողություններ ցավալեն։ Վահե Ինֆիաջանի կարծիքով Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իրեն ապահով զգա, լինի մայրաքաղաքի կենտրոնում կամ մարզում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պաշտպանված զգա եւ այս կոնկրետ դեպքի հետ կապված գտնում ենք, որ իրավապահ մարմինները մաքսիմալ բաց եւ հրապարակային պետք է գործը վարույթ ընդունեն եւ մանրամասները ներկայացնեն, թե ինչ զարգացումները տեղի ունեցել մեր հասարակությանը։ Քաղաքական ուժերը հույս են հայտնել, որ իրավապահները մինչև վերջ կբացահայտեն հանցագործությունը, հանցագործներն էլ կպատժվեն։ Լիանա Ներսիսյան, Զորա Փարոյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական